Սուրբ եղեցի անուն քո, եկեցի արկայություն քո, եղեցին գամք քո, որպես երգինս եւ երգրի, ըսած մեր համաբազորդ, դուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ, թողունք մերոց պարտաբանած, եւ մի դարիրս մեզի փորձություն, այլ բրգաս մեզի չարե, զիքոյ արկայություն, եւ զորություն եւ թարք, Հավիտյանս, հավիտերից, ամեն։ Այս ուղիղ փողոցները մուրճելի ռիթմիկ ձայնը, կարծես ամեն ինչ կանոնով գծած լինի։ Իսկ ով է այն ուր կանգնած մարդը։ Նա Ալեքսանդր Թամանյանն է, մեր երազանքների քաղաքի մեծ ճարտարապետը։ Նրան բառեր պետք չեն, նրա լռության մեջ խոսում են իր կառուցած փառահեղ շենքերը։ Տեսեք, նա հոգի տվեց անշունչ քարերին, քանի որ գիտեր քարի լեզուն։ Նա իր հոգու երգը ծագրեց ու քանդակեց տուֆի վրա, որպեսզի մեկ ապրեն գեղեցիկ ու լուսավոր քաղաքում։ Եվ նայեք գույներին, նա ընտրեց վարդագույն տուֆը, որպեսզի մեր մայրաքաղաքը միշտ շողա ու ժպտա, նույնիսկ անպամած ու անձրևոտ օրերին։ Նա գծեց վաղվա Հայաստանի գույնզգույն ապագան։ Ես իմ կյանքը նվիրեցի քարը քարին դներուն, քաղաքներ գծագրելուն, բայց հիշեք մի կարևոր գաղտնիք, գեղեցիկ շենքեր ու քաղաքներ կառուցելու համար միայն տուֆն ու ավազը բավական չեն։ Ամենաամուր պատերն անգամ կփլվեն, եթե դրանցում չապրեն իրար սիրող ու հայրենիքին նվիրված մարդիկ։ Դուք եք վաղվա Հայաստանի իսկական ճարտարապետները։ Քարը քարին միշտ կդնենք, մեր քաղաքը կշենացնենք, Թամանյանի մեծ երազով նոր Հայաստան կկառուցենք։ Այդ է հազարավոր լույսերով, այս այգին այս պուրակը մեր փողոցում, մեր բակը շիշտ այդ արմանուներով, առավոտյան արշալույսին, ինձ դպրոց տանող ճամփան, ու ամեն նոր մեզանան մեզ ասում դասարան, Երևան, Արարատի մայրաքաղաք, Երևան, քո արևն է ջերմ, քո ամառը տաք, Երևան, մանուկները քո միջը տան, քեզ համար, հնչյունները այս լուսավոր պայծառ երկնան։ Շատ սիրում էի քաղաքը, հարազատ է ու շատ հայկ է ինձ համար ամեն բան, կարկաչով աղբյուրները, մեր երկու շատ դրվագները, համալիր ու լեռան, լույս է բացվում արևի հետ, ու սկսվում է օրը նոր, լույսերով լի ու ակույներով անսահման սիրով, Երևան, Արարատի մայրաքաղաք, Երևան, քո արևն է ջերմ,
Ա